Հայաստանի Հանրապետությունը առաջի պատերազմում որևէ կապ չի ունեցել այդ պաշտոններում նշանակման։ Ես լսել եմ մի դատական մի երկու դեղ ելույթ, ցուցմունք, ցենց ասենք, համամիտ չեմ, որ իրանք ասում են Հայաստանի Հանրապետությունն արել, ես դրա մասին բարձրաձայնել եմ, ես դրա մասին խոսել եմ, որ ռազմական ոլորտի բոլոր որոշումները կայացվել է Արցախում, այո, եւ դրա որոշում կայացնողը իմ մասով 92 թվական օգոստոսից մինչեւ պատերազմի ավարտ, մինչեւ 99 թվականը որոշումները կայացրել եմ ես։ Պատրաստ եմ, եթե իրանք տենց շատ են ուզում դատվեն, միջազգային դատարանում դատվենք։ Տեսնենք, ես եմ դատում, թե ինք, կամ միջազգային օրենք, կամ ՄԱԿ-ի կանոնադրությունում կետ, ցանկացած ազգ, ժողովուրդ պարտավոր են իրանց պաշտպանելու։ Մենք մեզ պաշտպանել ենք եւ երբ որ ես ասում եմ այդ դիակները եկեք տարեք, դա Արցախի հողի վրա է, հա, եկեք Արցախի հողում տեսնենք դուք ավտոմատով տեղ ինչ եք անում, որ դիակ եք դարել։ Այնպես որ այո, նրանք գերիներ են, նրանք կարան ինչ ուզում ես խոսեն,